Շնորհակալ եմ պարոն Թևոսյան, ծառավաղբյուրի մեր երկար սպասված մանկապարտեզի մրցույթն է եւ փաստացի շուտով սկսում ենք շինարարական աշխատանքները, ունենք հաղթող, ունենք ֆինանսավորումը մանրամասն նախագծով։ Առիթ օգտագործելով եկեք խոսենք մյուս նոր կառուցվող մանկապարտեզների մասին, համար 24-ի, Կիլիկիայի եւ Նոր Խարբերդի։ Խնդրեմ սկսենք 24-ից։ Պարոն քաղաքապետ, Արաբ Կիր վարչական շրջանի Ղափանցյան 12/3, Ղափանցյան 12/3 հասցեում գտնվող թիվ 24 մանկապարտեզի հին շենքի քանդման, նոր տիպային մանկապարտեզի կառուցման եւ բակի բարեկարգման աշխատանքները նախատեսում ենք մեկնարկել այս թվականի փետրվար ամսվա վերջ։ Շինարարական աշխատանքները ֆինանսավորվում են կրկին Երևանի համայնքի բյուջեով, նախկին 3 խմբի փոխարեն կառուցվելու է 6 խմբանի մանկապարտեզ, շենքը ամբողջությամբ համալրված է լինելու օդափոխության, ջեռուցման համակարգերով, տանիքում տեղադրվելու են կրկին արևային, ֆոտովոլտային եւ արևային ջրատաքացուցիչ համակարգեր, բակում նախատեսվում է կառուցել ոռոգման համակարգ, սիզամարգեր, մայթեր, մանկական խաղահրապարակներ։ Պարոն քաղաքապետ, իրենք տիպային մանկապարտեզ են, ինչպես Ծառավաղբյուրին տիպային մանկապարտեզ։ Հաջորդը մի րոպե, մի հատ սրա փուլն էլ ասեք, որ փուլում է գտնվում 24-ը։ Այս ամիս պատրաստվում ենք աշխատանքները սկսել, 24-ն էլ ենք շուտով սկսում։ Հաջորդը 24-ը ամենաառաջն ենք, այնուհետև Ծառավաղբյուրը, հաջորդը Խարբերդի մասով, պարոն քաղաքապետ, նույն տիպային մանկապարտեզն է։ Այստեղ նոր վկայականի հիմի վրա նախագծում է կատարվում որոշակի փոփոխություններ, որից հետո նախատեսում է նախագծային փաթեթը ուղարկել պարզ եւ համալիր փորձաքննությունների։ Այսինքն այստեղ դեռևս հողի նպատակային նշանակությունը փոխեցինք։ Ամբողջությամբ ավարտել ենք, ԱՊԶ-ն ունենք, պարոն քաղաքապետ, նախագիծը ունենք, գծային առաջադրանք ունենք, նախագիծը ունենք, միայն մնում է օպերջուր, գազ, հոսանք, այդ հատվածը վկայականի հիման վրա փոփոխել եւ ուղարկենք արդեն փորձաքննությունների։ Փորձաքննություն եւ համալիր փորձաքննություն, այնուհետո մայիս ամսվա մեջ պլանավորում ենք դնել շինարարության մրցույթի։ Մայիսի մեջ շինարարության մրցույթի։ Մի քիչ կարում ենք սեղմել այդ ժամկետները, որ մի փոքր հենց այս տարի ֆիզիկապես հասցնենք սկսել շինարարությունը։ Այո, ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ կարողանանք մայիսին։ Որովհետև Նոր Խարբերդի մանկապարտեզի թեման շատ վաղուց ունենք, էլի քննարկած, իհարկե այդ հողի կատեգորիայի փոփոխությունը շատ երկար տևեց։ Չգիտեմ, անկեղծ ասած, մի հատ այդ պատճառներն էլ կասեք, էլի, ինչու այդպես եղավ։ Այսինքն ինչ էր տեղի ունենում, այսինքն մենք ասում էինք, որ Ժողովուրդ ջան, այստեղ սխալմամբ 60 հոդվածի հող է, այստեղ պետքա լիներ մանկապարտեզ, ինչ էր տեղի ունենում, միջգերատեսչականում, ինչ էր ասվում մեզ, խնդրեմ, պարոն Վարսեղյան։ Պարոն Ավինյան, քննարկվող տարածքը Երևանի նոր գլխավոր հատակագծով սխալմամբ ներառվել էր անտառային հողերի շերտում եւ սխալմամբ, մեր սխալմամբ։ Նախագծողի հեղինակի կողմից եւ ով է հեղինակը։ Երևան նախագիծ ընկերության կողմից, որի ուղղման աշխատանքները պետք էր անցնել միջգերատեսչական հանձնաժողովով եւ մի քանի անգամ տարբեր գերատեսչությունների դիտողությունները շտկելու անհրաժեշտություն եղավ, որն էլ պատճառ դարձավ, որ դա տևեց ամիսներ։ Մեր բյուրոկրատիան, այսինքն այս ընդամենը պարզ սխալը, պարզագույն սխալը շտկելու համար մենք երևի թե մոտ մի տարի կորցրել ենք։ Այսինքն Նոր Խարբերդի մանկապարտեզը մի տարի հետաձգվել է, մինչև մենք տարբեր գերատեսչությունների տարբեր արձագանքների ենք պատասխանել մի հողի վերաբերյալ, որը մենք սխալմամբ մենք ասելով Երևան նախագիծը սխալմամբ մի կատեգորիա դրել, որ չպետք է դներ, այսինքն մանկապարտեզի տարածքը դրել է 60 հոդվածի տակ, անտառային հող, անտառային հողեր դարել մանկապարտեզի տարածքը։ Հետո մի տարի մնացած գերատեսչություններին մենք համոզում ենք, որ Ժողովուրդ ջան, սա անտառային հող չի, սա մանկապարտեզի տարածքն է, ճիշտ եմ մեկնաբանում, պարոն Վարսեղյան։ Ինձ թվում է, այս նորմալ չի։ Էլի սխալը մերն է, միանշանակ,
եւ դրա համար միգուցե կարող է ինչ-որ մեկին պետքա խաչել, բայց մի տարի այդ սխալը ուղղելու վրա մենք չպետք է ծախսենք։ Չպետք է, էլի, վստահաբար չպետք է։ Նամանավանդ, եթե մենք ենք դրա պատասխանատուն։ Այսինքն քաղաքական պատասխանատվությունը հասկանում եք, կրում ենք մենք։ Նոր Խարբերդցիներին այդ մանկապարտեզը խոսք եմ տվել ես։ Ու մեր բոլոր գերատեսչությունները պետք է այդ process-ում ունենան մասնակցություն ու ասեն դե գիտեք ոնց մի հատ էս հարցին է պատասխանեք, մի հատ այն հարցին է պատասխանեք ու մի տարի մենք հարցերի պատասխանենք։ Սա նորմալ չի։ Սա նորմալ չի։ Եվ երթիմում մենք պետք է անդրադառնանք այս հարցերին, պարոն Մարգարյան, որովհետև սա նորմալ չի։ Չենք կարող մենք մի տարի հողի կատեգորիայի հարց քննարկենք։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բոլոր գերատեսչությունների նկատմամբ։ Մի տարի հողի կատեգորիայի հարց քննարկենք։ Նոր Խարբերդում, այսինքն մի տարի առաջ մոտավորապես մենք կարողա շինարարության մրցույթը կարողանայինք հայտարարած լինենք, հիմա ակտիվ փուլում լիներ Նոր Խարբերդի մանկապարտեզը տարվա վերջում են միգուցե կառուցված պատրաստի։ Նոր Խարբերդցիները կարողանային իրենց երեխաներին տանել այդ մանկապարտեզ։ Հաջորդ մանկապարտեզը պարոն քաղաքացի։ Բայց գիտեք, այս մենք անընդհատ այս տեսակ բաներում երևի թե համեստաբար լռում ենք, բայց երևի պետքա խոսանք, որովհետև ամեն ինչ չի Երևանի քաղաքապետարանից կախված։ Այսինքն տենց անընդհատ բոլոր հարցերով դեպի մեզ ուղղված, երևի մենք էլ պետքա մեր գործընկերներին հարցեր ուղենք։ Որովհետև սենց ծրված պատասխանատվությունը բերում է գլոբալ անպատասխանատվության։ Այսինքն երբ որ կա միջգերատեսչական ինչ-որ մի խումբ կամ միջգերատեսչական կարծիքներ հավաքելու ինչ-որ մի ֆորմատ, էս կարա տարիներով տևի։ Այն մարդիկ էլ տենց այդ մանկապարտեզին սպասելով մնան։ Բա հետո չի կարա այսպես լինի։ Պետք է լինի հստակ պատասխանատվություն, եթե մերն է այդ պատասխանատվությունը, մարդիկ իմանան հստակ մերն է այդ պատասխանատվությունը։ Գալ մեզանից պահանջեն։ Լղոզել այդ լիազորությունն ու պատասխանատվությունը չի կարող ճիշտ տրամաբանություն լինի։ Մենք պետքա դրան անդրադարձ ունենանք անպայմանորեն։ Նամանավանդ sense դեպքի, հեսա կոնկրետ դեպք ենք տեսնում, ոնց կարա մի մանկապարտեզի կառուցումը մի հատ ինչ որ սխալի պատճառով մի տարի հետաձգվի։ Սա նորմալ չի։